Կուզենք ողջունել այստեղ ներգայությունը մեր թեմի հոգևորականաց, որոնք մեծ պահքի հոգևոր այս ճանապարհորդության վերջին հսկման արարողության եկած են մեզ աղոթագից դառնալու։ Եվ մենք աղոթող ենք արփարին Աստված, որ հոգով, մտքով և սրդով զորացած իրենք ունենան Աստուծո օգնականությունը, որ հաջորդող օրերուն ծաղկազարդեն մինչև Զադիկ երկարող ժամանակահատվածին ավագ շաբթվան արարողությանց հոգեբարար արարողությանց իրենց առաջնորդությամբ, իրենց գլխավորությամբ իրենք կարողանան մեր Սուրբ Եկեղեցու հավատացելոց հոգու մեջ, սրդի մեջ արմատավորել աղոթները մեր Սուրբ Եկեղեցու հայրապետներուն, որոնց պատկերի մեջ նաև Քրիստոս է, որ մեզ կներգայանա, հատկապես իր կյանքի վերջին հանգրվանին, ծաղկազարդով Սուրբ Քաղաք Երուսաղեմ մուտքով մինչև անոր հաղթական հարությունը։ Այս երեկո մենք մասնավոր կերպով նաև մեր ուրախությունը, մեր կողունակությունը կուզենք հայտնել Խաչատուրյան տպրած դասին, գլխավորությամբ Բարեշնոր Ստեփան Սարգսակյան Կյուզումյանին, հսկման այս գեղեցիկ հոգեբարար արարողության շարականներու այնքան գեղեցիկ կերպով ներգայացման համար։ Մենք կմտածեինք, որ հավանաբար ոչ մեկ դեղ այնքան այսքան համերաշխ, այնքան գեղեցիկ հսկման արարողությունը չի կատարվեցավ անցնող հսկումներուն, ինչքան իրենք կատարեցին գեղեցիկ երկելով, աղոթներու զգացողությունը փոխանցելով մեզ, կարծեք տագավին երեք մեր հայրերը այդ աղոթները կրած էին, որոնց թարմությունը մենք զգացինք և ըմբոշխնեցինք։ Ձեր վարձքը կատար, սիրելի Բարեշնոր Ստեփան Սարգսակյան Կյուզումյան, և նաև վարձքը կատար տպրած դասի բոլոր անդամներուն, և մենք մասնավոր կերպով ուզենք նաև շեշտել, որ ամեն շաբաթ, ամեն հինգշաբթի անոնք եկան կարգապահությամբ, փորձերը կատարեցին, որպեսի վերջին հսկման արարողությունը ավելի ջոխությամբ նաև կատարվեր և ներգայացվեր։ Եվ այս նաև մեզ մտածել կուտա, թե հայաստանյա ծառայելական եկեղեցու հարստությունը, հոգևոր հարստությունը իր բաշտամունքի կյանքի մեջ արձանագրված մեր հայրերեն մեզի եկած եկեղեցական արարողություններու մեջ է, որ կգանա, որոնք աղոտք են, բայց այդ աղոտքի մեջ նաև ամփոփված է մեր Սուրբ Եկեղեցու աստվածապանությունը, եկեղեցու պատմությունը, աղոտքը մեր հայրերու, ամբողջ զգացողությունը, որ ամփոփված է, պետք է կատարվի կարգապահությամբ։ Եվ նույնիսկ ավելին մտածեցինք, որովհետև նոր օրերու մեջ մարդիկ, երբ կխոսին եկեղեցու բարեկարգության մասին, բարեկարգությունը սելով կհասկնան գրջադում, գրջադել, աչեն, ծախեն, կարծելով, որ այդ ավելի մատչելի կդառնա հավատացյալին, ինչ որ սխալ և թյուր կարծիք է։ Բարեկարգությունը իրական կդառնա, երբ մեզի հրամցվածը իր կատարելությամբ կներգայացվի ժողովուրդին, երբ ամբողջական օրեն մենք կկարողանանք կատարել, բացած և գեղեցիկ ձևով ներգայացնել, որովհետև աղոթքը կարելի չէ գդրել և գրջադել, աղոթքի ամբողջականության մեջ է, որ մենք կսկանք նաև եկեղեցին իր ամբողջ առաքելությանը մեջ։ Սիրելի բարեբաշտ հավատացյալներ, այսօր մենք ձեզ կուզենք ներգայացնել աղոթք կամ մաղթանք, որ բազում առիթներով, հատկապես անոնք, որոնք հսկման արարողության ներգա եղած են, լսած են, դագավին քիչ առաջ Դերմանուկ իր մաղթանքներու մեջ արդասանեց այս աղոթքը. «Անձնին ի ձերս քո է ամենայն ժամ, իմ անձը քո ձեռքերու մեջ է ամեն ժամ, հարադևորեն»։
Եվ ի Սուրբ Խաչքո հուսացյալ եմ, եւ քո Սուրբ Խաչին հուսացող եմ ես, թակավոր երկնավոր։ Սպազմություն սրբոց կոց Փարեխոս ունի մարգեզ։ Սրբոց սպազմությունը Փարեխոս պիտի դառնա ինձ համար, իմ աղոթներուն համար քեզ մոտ։ Տուն որ երգայնամիտ ես Արամենեսյան, դու որ համբերադար ես բոլորի նկատմամբ, մի անդեսար ներ զաբավինյա լսի քեզ, ես որ քեզ գաբավինիմ, անդես մի ներ ինձ, քու շատրութենեն, այլ բահյա բատվագան և Սուրբ Խաչիվ քովի խաղաղության, այլ բահպանե ինձ քու բատվագան և Սուրբ Խաչի խաղաղության։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, Աստուծո հետ մեր գաբն հաստատող այս երկխոսությունը, դիալոգը, իր մեջ կամփոփե աղոթքը բացատրող մի քանի հիմնական մտածումներ, որոնք անհրաժեշտ են աղոթող հավատացյալի կյանքի մեջ. Այս փոքրիկ աղոթքը խորքի մեջ բավական է, որ մենք կարողանանք ըմբռնել աղոթքի իմաստը, առաքելությունը, նպատակը մեր հավատքի կյանքի մեջ։ Առաջին մտածումը, որ մենք կուզենք բաժնել ձեզ հետ, հետևյալն է. Աղոթքով և այս աղոթքով Բարեկացին մեզ կգանչե, որ մենք մեր անձերը հանցնենք Աստծո ձեռքերում մոտ, որ ինքնին կբացատրե այն մտածումը, որ աղոթողը բարդ է ամբողջությամբ ինքզին տրամադրելի դարձնելու Աստծո ձեռքերու մեջ։ Եվ վստահություն բարը բավական չէ արդահայտելու համար մեր զգացողությունը, այլև ամբողջականորեն Աստծո դրվածը լալու պահն է անհրաժեշտ։ Երկրորդ մտածումը նվիրված է այս աղոթքի մեջ են Խաչի խորհրդին։ Հուսացող ենք մենք Խաչին։ Ինչ կնշանակե լալ հուսացող Խաչին, այսինքն հավատացող Խաչին, որ անգե զորություն կսպասենք։ Խաչի մեջ է որովհետև հաստատված Քրիստոսի ողջ վարդապետությունը և իմասնավորի մարտեղության խորուրդը։ Երրորդ մտածումը նվիրված է Սուրբերու Փարեխոսյան։ Մենք հաջախ, երբ կաղոթենք, գտիմենք Աստվածամոր Փարեխոսյան, մեր Սուրբ Եկեղեցու Սուրբերու Փարեխոսյան, որպեսի միջնորդ ըլլան մեր և Աստծո միջև մեր աղոթքի կյանքի ժամանակ։ Եվ մեր աղոթներեն շատերու մեջ մենք կհայցենք Սուրբերու Փարեխոսյունը, որպես հրաշալի ներքին զգացողությունը, որովհետև Սուրբերու Փարեխոսյունը հայցելով մենք փաստորեն ցույց կտանք նաև մեր համոզմունքը, որ անոնք նաև մեր հոգևոր կյանքի ներշնչման աղբյուրն են։ Չորրորդ մտածումը Աստուծո ստորոքելիներեն մեգուն է նվիրված։ Աստուն կդիմենք որպես երգայնամիտ։ Երգայնամիտ կնշանակե համբերող, Աստվածին համբերող Աստված է։ Այս աղոթքը կթելադրե նաև այն մտածումը, որ ինչքան Աստված երգայնամիտ է, համբերող է Աստված, ապա այնքան ևս մենք մեր կյանքով բարդ ենք ըլլալ համբերող և երգայնամիտ։ Հինգերորդ մտածումը այսօրվա այս մաղթանքեն, Աստուն ներկայացված խնդրանք մնե հաստատակամ այն համոզումով, որ մենք մեր հույսն ու ապավենն ենք թարծուցած, զաստված։ Այս աղոթքի մեջ խնդրանք է ներկայացված, որ Աստված անդեշ չառնե մեր խնդրանքը, որ մենք կներկայացնենք իրեն մեր աղոթներու միջոցով։ Խորքի մեջ Աստված հնավ անդեշ չառներ մեր աղոթները։ Պարզապես ասելու ոչ մնե այս և կամ կբացատրե այն մտածումը, որ հաջախ մենք ժամկետիմը մեջ կգնգալենք, որ Աստված մեր աղոթքին պատասխանը դա։ Աստված ինք մեր աղոթքին պատասխանը կուտա իր ժամանակին, արդար ժամանակին։ Վեցերորդ մտածումը գրգին մաղթանք աղոթքն է, ուղված առաստված, որ մեզ պահպանե Աստված ինք խաղաղության մեջ Սուրբ Խաչին զորությամբ։
Մի քանի օրեր հետո մենք մեր շարականներու մեջ պիտի տեսնենք, թե ինչ կան մախտանք կա, ինչ կան երկրպագություն պիտի կատարենք խաչի առջև, որովհետև խաչի մեջ են ճարակայտող անձը մեզի համար Քրիստոս Աստվածորդին է, այդ խաչի մեջ պիտի տեսնենք նաև մենք գեներար փայտը, այն գյանք տվող փայտը, որու մեջ ամփոփված է Քրիստոսի բադարակումի խորհուրդը, անորանցին բադարակումի խորհուրդը. Ահա անոր համար է, որ մենք կհայցենք նաև Սուրբ խաչի զորությունը և խաղաղությունը մեր կյանքի մեջ. Սիրելի բարեբաշ հավատացյալներ, մեծ Պահքի հոգևոր ճանապարհորդության ավարտի վերջին հսկման ցեզի կհղենք այս պարզ քանի մտածումները, 6 մտածումներ էին, որպեսի անոնցմով ձեր քայլերը առաջնորդեք առաստված ավակ շաբթվանախորեին. Ինչքան մտավորապես և հոգևորապես մեր անձերը աղոտքի զորությամբ կենտրոնացնենք Աստուծո վրա, այնքան խորությամբ կմբռնենք խորհուրդը ավակ շաբթվան, այն ժամանակը, որ ունդևողությունը իր արարողակարգերով գարձեք դարիներու ժամանակ մը գպանա մեր առջև, ահա այդ ժամանակի մեջ ապրո Քրիստոսի հետ կնշանակե կյանքը վերաբերյալ, մեր մախտանքն է և մեր սրդի աղոտ կարպարինասված, որ հաջորդող օրերը ավակ շապատը զաղգազարդով մեր առջև բացվող ավակ շապատը մեզի համար դառնա իրապես լույսի շապատ, մեզի համար դառնա իրապես հոգևոր վերարտության շապատ, մեզի համար դառնա իրապես նոր կյանքի առաջնորդող շապատ, մարդու փարոյական մեծակույն հոգևոր արժեքը այն է, երբ իր մեջ կկարողանա գտնել աղբյուրը նոր կյանքի, որուն արմատ Աստվածինք է, ունինք այդ ուժը և զորությունը իջնելու մեր հոգու խորքը, պատասխանը ես և դուք ամեն մեկս մենք քաջությամբ և համարձակորեն վիդիդանգսելով այո, այդ այոյի պատասխանն էր նաև այսօր մեր ներկայությունը հսկման այս արարողության, և ինչ ուրախ ենք, որ մեզի հետ միասին հոգևորականներուս և ձեզ հետ չապահաս հավատացյալներու հետ միասին մեր այս փոքրիկները, կաբույտ և գարմիր շաբիկ հակված փոքրիկները եկան և իրենց անմեղ և մաքուր սրդերում մեջ են Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետի աղոթքները նոր պատկամ դարձուցին մեզի. Սիրելի փոքրիկներ, եկեք առջև, քովս եկեք, բոլորը այստեղ եկեք, իմ դիմացը կանգնեք. Ես ինչքան ուրախ եմ, դիմացս կանգնեք, ինչքան ուրախ եմ, որ դուք այսօր եկաք և հոգ չէ, երբեմն բզդիկ սխալներ եղան, բայց այդ սխալները Աստված Պապանին չի տեսներ, որովհետև փոքրիկներու սրդի մեջ այնքան մաքրություն կա, այնքան նաև չերմ սեր կա, որ ձեզ մեզ եկած աղոթները, մեր հոգիները հարստացուցին. Այս աղոթները դուք այսօր գարտացիք, բա չմոռնաք այս օրը. Հիմա որ գթարնաք և գտեսնեք ժողովուրդ հոն նստած է, երբ կմեծնաք, կամաց մեծեք, շուտալ մի մեծեք, երբ կմեծնաք, հիշեք, որ բոլոր հսկումներում պիտի քաք, պիտի շարունակեք աղոթքները գարտալ, որպեսզի ձեր աղոթքներով ամեն մեկ հավատացյալին օգնեք, որ Աստուծո ճանապարհը գտնեն, որպեսզի ամեն մեկ հավատացյալին օգնեք, որ իրենց հոգիները նորոգեն, և մենք Աստծո շնորհակալություն կհայտնենք այս քերեցիկ օրվան համար։ Բայց ես և հոգևորականներն ալ, որ այստեղ նստած ենք, նաև հավատացյալները ձեզի շնորհակալություն կհայտնենք, որ եկաք և ձեր աղոթներով լեցուցիք և հարստացուցիք Աստուծո դունը, այս Աստծո դան մեջ ձեր աղոթները մնացին, ով որ ներս մտնե այլևս, պիտի լսե ձեր աղոթքի ձայնը, չի գործվի ձեր աղոթքի ձայնը, Աստված կբահե այդ աղոթքի ձայնը, և մեկ ուրիշի սրդի մեջ այդ արձականք կտարնա, գլսվի այդ աղոթքի ձայնով,
մարդիկ կմաքրվին, գսրպվին, նոր մարդ կտարնան, բարի մարդ կտարնան, ահա անոր համար է, որ մենք ուզեցինք մասնավոր գերբով ցեզի ալ մեր շնորհակալությունը հայտնել։